կներկայացնեք ինչ խնդիր, ինչի համար եք հավաքվել։ Հավաքվել ենք այսօր նիստեր հրավիրված ԿԿՄՍ նախարարությունում, որտեղ պետք է ստորագրվեր գոյթատրոնի միացման պայմանագիրը եւ փոխանցման ակտը։ Ճիշտն ասած, սրանից մի երկու օր առաջ, ամսի 12-ին ծածուկ նորից նիստ է հրավիրված, որի մասին մեզ իրազեկված չէր։ Երևի թե միայն տեղյակ էր թատրոնի նորանշանակ ժամանակավոր պաշտոնակատարը, ու միջոցով ևս երկու հոգու թատրոնի անձնակազմից հաշվապային և կադրերի տեսուչը, ովքեր որ բանի մեջ կան, հանձնաժողովի մեջ կան, իրենց զանգում ասում են, եկեք ԿԿՄՍ նախարարություն, ինչի համար, չեն ասում ինչի համար։ Օրվա վերջում արդեն գալիս է մեզ թուղթ, թե ինչի համար են այդ օրը հավաքվել և չներկայանալու պատճառով տեղափոխվել են իստ այսօր։ Դե այսօր պետք է լիներ այդ ամեն ինչը, մենք հետևաբար համաձայն չենք դրա հետ, որովհետև գործը գտնվում է դատարանում, եկանք մեր բողոքը հայտնելու, պահանջեցինք, որ այդ ժողովին ներկայացնվի մեր իրավաբանը, մեր իրավաբանը գնաց և պարզվեց, որ նրան նորանշանակ բանը, ժամանակավոր պաշտոնակատար Կարեն Սիմոնյանը լիազորություններից զրկել է։ Եվ բնականաբար մենք եկանք արդեն վճռաբեկ դատարան հասկանալու համար մեր գործը ինչ փուլում է, և վճռաբեկ դատարանից էլ ասացին, որ գործը նոր է մուտք եղել ամսի 12-ին, բայց այնինչ այստեղ փաստաթղթում նշված է, որ գործը մուտք եղել նոյեմբերի 9-ին, բայց փաստացի այստեղ ևս կա արդեն նորից խախտում և նոր գործեր։ Thank you.